Մշտականութ հանձնաժողով խորհրդարանում գլխավորելու էին քայլը խմբակցությունը, նորաստեղծ մշտական երկու հանձնաժողովների ղեկավարումը տրվել է Բարգավաճ Հայաստան խմբակցությանը և մեկ առանցքային, ֆինանսավարկային և բյուջետային մշտական հանձնաժողովը կղեկավարի Լուսավոր Հայաստան խմբակցությունից Մանե Թանդիլյանը։ Սա այն պաշտոնն է, որ իշխանությունը երբևէ չի տվել ընդդիմությանը, կարծիք կա, որ այն փոխհատուցում է ազգային ժողովի փոխնախագահի չստացած պաշտոնի դիմաց։ Երբ որ շեշտում եք ֆինանսավարկային և բյուջետային հանձնաժողովը երբեք չի տրվել ընդդիմությանը, իրականում այնտեղ շարունակելու է գերակշիռ մասը լինել իշխող ուժի պատգամավորներ, լինելու են իշխող ուժի պատգամավորները, և այնտեղ իմ գործընկերը պարոն Կարապետյանը նշեց, որ առանձնահատուկ հենց հանձնաժողովի ղեկավարի գործառույթը նամանավանդ ամենա այսպես ազդեցիկը չէ։ Քվեարկությունների այս պատկերն ըստ էության քաղաքական խորհրդակցությունների շնորհիվ է։ Այլ պատկեր կարող է գրանցվել կառավարության կառուցվածքի մասին նախագծի վերաբերյալ։ Համենայն դեպս հարցեր արդեն հնչում են։ Պետք է մենք պատասխանենք 100,000 գործազուրկ մարդը, որը պետք է արդեն գնա նպաստանա բյուջեի, ուսին պետք է նստի կամ պետք է արտագաղթի։ Նրանց խնդիրը ո՞նց է կարգավորվում, եթե չկարգավորենք աշխատանք չունենք, մենք դեմ ենք լինելու։ Այդքան աշխատող պետական համակարգում չկա, ասում է Արարատ Միրզոյանը հիմնավորելով, կրճատվելու են սուրճ խմողների հաստիքները։ Ազգային ժողովի նախագահը չի ընդունում ընդդիմության մեկ այլ թևից Լուսավոր Հայաստանի պահանջը, այն է նախարարությունների կարգավիճակ տալ ոստիկանությանը, ազգայնապատագությանը և պետեկամուտների կոմիտեին։ Ես լրջագույն քաղաքական սխալ կհամարեմ այս կառույցներին նախարարության կարգավիճակ տալը և կրկին քաղաքականացնելը։ Մեր ունեցած քաղաքական ինստիտուցիոնալ ձեռքբերումներից մեկը նաև հենց այս կառույցները ապակաղաքականացնելն էր և նախարարության կարգավիճակից զրկելը։ Հատկապես ուժային կառույցների ենթակայությունը վարչապետին Էդմոն Մարուկյանը վտանգավոր է համարում, օրինակը ոչ վաղանդյալից է։ Որ այդքան լիազորություն ունեցել Ռոբերտ Քոչյանը, ո՞նց է սկսվել։ Սկսվելա նրանից, որ նա ուժային մարմինները բերելա միայն իր վերահսկողության տակ, մանիպուլյացիաներ չլինեն, էլի։ Ուրեմն, եթե այդ մարմինների ղեկավարները և մարմիններն ինստիտուտներ որպես դառնան կառավարության կառուցվածքի մաս, նրանք շարունակում են մնալ վարչապետին ենթակա։ Կառավարության կառուցվածքի փոփոխության վերաբերյալ քննարկումները դեռ չեն ավարտվել, վերջնական որոշում ընդունված չէ։ Ազգային ժողովի նախագահնի դեպ լրագրողներից լսեց, որ խորհրդարանից դուրս մնացած դաշնակցությունն առաջիկա ընտրություններում պատրաստվում է իշխանությունը վերցնել իր ձեռքը չլուծվող խնդիրները լուծելու համար։ Միտքը դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանինն էր։ Պարոն Մարգարյանը ոչ իրատեսական գնահատական է տվել, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կորոշեն, որ քաղաքական ուժը կլինի հաջորդ իշխանությունը, իհարկե չի բացառում, որ դա լինենք նորից մենք, և չի բացառում, որ դա չլինենք մենք, բայց վաղաժամ է գնահատականներ տալ։ Արդեն լուծված խնդիրներից իշխանությունը համարում է արդարության և իրավունքների վերականգնումը։ Լենա Բադեյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։